Ողջույն հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում քաղցած սպասում են հաղորդումն այսօր մեզ համար համաձայնել է պատրաստել Նաիրա Գյուրջինյանը եւ իր Only Girls խումբը։ Հետևեք մեր հաղորդման ընթացքին։ Բարձես։ Բարևձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է քաղցած սպասում են հաղորդումը, շնորհակալություն Տիգին Գյուրջինյան, որ համաձայնեցիք մեզ ընդունել ուրեք մեզ բերել։ Ուրեք դուք եկել։ Եկել եք Jazzel Vocal Studio։ Ահա։ Բայց մենք քաղցած ենք եստեղ, պատրաստելու մեզ համար։ Շատ քաղցած եք։ Միջև փորձը չվերջացնենք ոչ մի ուտել։ Մեր մոտ սենց է։ Պետք է փորձ անենք, ավարտենք նոր արդեն, որտեվ կուշտ փորի վրա մենք իրավունք չունենք երկելու։ Այսինքն երկչույներ պետք է մի 2-3 ժամ, հա, ուտելուց հետո ընդմիջեն եւ հետո։ Դա ցանցնի անպայման, որ ստամոքսները մի քիչ թեթևանա, հասցնեն իրանց գործողությունները կատարեն նոր երկեն։ Մենք ոչ միայն մենք, աշխարհում երկչույներ կան, որ շատ են ուտում։ Չէ, շատ ուտելը էլ կարող են պատկերացնում եմ նրան 2-3 ժամ քաղցած թողեին ինչ կա։ Հա, երկելուց առաջ ամիջապես չի կարելի ուտել, կարելի է ուտել 2 ժամ հետո, արդեն հանգիստ կարելի է երկել եւ կապ չունի ինչքան են ուտում, так что это в принципе, ну у нас как вы видите, մենք problem չունենք, մեր բոլոր աղջիկները շատ գեղեցիկ են եւ հետեւում են իրենց։ Հիմա այս տարիքում եւ այս ժամանակ, բայց եթե փորձ կսեն արդեն ռեստորաններում երկել, ամեն ինչ կփոխվի։ Առաջիններից դուք ասեք, ռեստորաններում կերկեք։ Ոչ, կլուբում մի գուցե։ Կլուբերում մի գուցե մենք ունենք Երևանում շատ լավ կլուբեր։ Մենք Հայաստանի ցույց է տալիս հետեւյալը, որ այո, բոլորը ասում են մենք կգնանք այն ճանապարհով, որը որ մտածում ենք, որ ճիշտ է, բայց մեկ էլ պահանջարկը թելադրեց իրենը եւ մենք սկսեցինք երկել այն, ինչ պետք է երկել։ Չէ, ես հույսով եմ, որ պահանջարկը չի թելադրի OG-ին, որովհետեւ ճիշտ ասած, իրանք մասնագիտությամբ ոչ մեկը ինձ թվում է երկչուհի ի վերջո չի դառնա, հենց երկչուհի, որովհետեւ ունեն շատ հետաքրքիր։ Ասում են անիմաստ բանով եք զբաղված։ Չէ, մենք շատ իմաստավոր բանով ենք զբաղված, որովհետեւ կա ինչ-որ բան, չէ, կա ինչ-որ բան, որը հոգու համար է։ То есть это для собственного кайфа, для собственного когда ты хочешь просто выразить самовыражение. Հայերեն չգիտեմ այդ խոսքը ոնց է։ Ինքնարտահայտում։ Ահա, ինքնարտահայտում եւ իրանք գրեթե իրանց օրվա ժամանակի կեսը տրամադրում են երկի եւ այդ ամեն ինչը արվում է շատ պրոֆեսիոնալ, դա չի խանգարում իրենց ունենալ նաեւ եւս ինչ որ շատ հետաքրքիր եւս մեկ մասնագիտություն եւ բոլորը շատ շատ լուրջ կազմա հավաքված հիմա, որովհետեւ շատ լուրջ մասնագիտություններ են ընտրված մեր երեխաների մոտ։ Ասեմ, ոչ ոք, ոչ ոք բժիշկ, չէ, մի րոպե հասկանանք, ոչ ոք պրոֆեսիոնալ երգի ճանապարհով չի գնալու այստեղ։ Իրանք արդեն պրոֆեսիոնալ երգում են ախր, էլ ի՞նչ։ Հա, բայց այդպես մատների իրանքով չեն կարող, չես զբաղվել եւ երգարվեստով եւ բժիշկ դառնա կամ ինժեներ։ Կարող են Jazzel խումբը արդեն վաղուց դա հաստատեց, որովհետեւ բոլոր Jazzel-ի երեխաները բացի Արևիկից, որը դարավ երկչուհի ուղակի Արևի Գրիգորյանից, բոլորը ունեն մասնագիտություն, շատ լուրջ տեղերում են աշխատում եւ համատեղ դրա հետ մեկտեղ մենք երկում ենք կլուբերում մեր համերգները, շատ հետաքրքիր են անցնում, так что проблем в этом плане у нас нету։ Իսկ ինչ եք ուտում, որպեսզի լավ երգեք, ավելի ձայնը լավ հնչի։ Ինչ ենք ուտում։ Հա, տարանձավոր։ Հա։ Օրինակ այն օրը բանակի օրվա արդի, որ մենք պետք է ելույթ ունենայինք փորձի ժամանակ, բանակային կերակրատեսակներ միջում եղավ եւ մենք գնացինք եւ կերակ խին կալի գնանք եւ եկանք նորից վերադարձանք փորձի, так что սիրում ենք միասին երգել, այլ դա է։ Լավ, ինչ որ մի բան կարող եք երգել մինչեւ հաջորդ հարցին անցնել, բայց մինչեւ երգել ուղղակի ձեզ եւ բոլորին տեղեկացնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը, ձեր ընկերներին արդ երգում զգուշացրեք։ Եվ ի՞նչ է երգում մեզ համար։ Ճիշտ ասած, մենք ֆանոսային թեմայով երգեք։ Ճիշտ ասած, մենք պատրաստվում էինք համերգի, որը կկայանա մայիսին,
մայիսի 12-ին եւ այն գործը, որ ինչի վրա մենք հիմա աշխատում ենք, ուզում ենք հենց այդ ցույց տանք։ Եթե չեք ուզում, 3 ամիս պատրաստում եք, որ մայիսին համեր։ Իհարկե։ Ոչ թե 3 ամիս, մի տարի։ Այդքան դժվար է։ Այո, որովհետեւ ծրագիրը շատ մեծ է, երկերը շատ բարդ եւ իրանք երկում են բազմաձայն, այդ բոլոր ձայները մշակել, դնել եւ այդ ամեն ինչը ոնց որ երաժիշտները ասում են նստի ապարատի մեջ։ Տիկին Գյուրջինյան, բայց հայերի մոտ բազմաձայն երգերը ստացվում է, վրացիներն են կարծեմ դրա։ Իմ ստուդիայում լուրջ մասնագետներն ու լիդերները։ Իմ ստուդիայում ստացվում է, իհարկե, իմ ստուդիայի սաների մոտ ստացվում է։ Եկեք ապացուցենք, էլ եկեք հիմա Կիլիկիա երգենք։ Հա, որը ճիշտ ասած վերջերս մենք վերադարձել ենք Լիտվայից առաջի մրցանակով եւ Վիլնուսից մրցանակ բերեցինք, հա։ Այո, Կլայպեդայից մրցանակ բերեցինք եւ վերջի օրը, որ արդեն մրցանակը մեր ձեռքն էր, մենք պարոմով ոնց որ հետ ենք գալիս հյուրանոց եւ իրանք ամբողջ այդ պարոմի գնալու ընթացքում մի ամբողջ համերգային ծրագիր երգեցին եւ ես այնից լավ եմ հիշում բոլորի ռեակցիան։ Израиль, там международный конкурс был, было очень много из разных стран, там жюри из Германии, իրանց արձագանքը հենց մեր Կիլիկիայի վրա, որովհետև մենք շատ հետաքրքիր ձևով սարքեցինք, առաջի տունը հայերեն, երկրորդ տունը անգլերեն։ Պարզ է։ Այ միջալյոց ձեր խմբի անունը անգլերեն է, ինչու՞։ Only girls, ha? Այո, շատ լավ հնչում, որովհետեւ в джазе только девушки. Այսինքն, да, в джазе только девушки. Տան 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 տան։ Կերկենք գնամ, պամ պամ տան։ Կերկենք։ У нас нету никаких проблем. Յուրաքանչյուր երկը։ Ваши проблемы давайте. Մենք даже сходу կարանք հիմա ձեր համար հորինեք լոգոն, երաշտական լոգոն ձեր ծրագրի համար։ Բայց давайте общаться на армянском, потому что наш государственный язык это армянский. Ես հայերեն ասեցի, չէ՞։ Հա, ճիշտ է։ Հենց հիմա մենք կարանք ձեր համար, ձեր ծրագրի համար երաժշտական լոգո օրինենք ու երգենք։ Պրոբլեմ, խնդիր չունեք։ Ոչ։ Այո։ Տղաներ չունեք, դա խնդիր չէ։ Խնդիր չունեք, մենք մտածել ենք դրա մասին, մենք մտածում ենք, ասում ենք ինչ-որ բաս ձայն վերաբնան, պետք է գալիս, իսկ հետո մտածում ենք, որ տղաներ հետ մեկ-մեկ էլ կա խնդիրներ, այլ միշտ ավջիկներով շատ լավ եք իրեն։ Ավելի լավ է կատարել կարողանան ներքևին նոտաներ ասել։ 7%-ով տղա չէ կարող կիսել, հասկանալի։ Չէ, մենք տղաների պատճառով քրիչ։ Իդեպ ուզում եմ ասեմ, որ իրանք ամեն ինչ են կարողանում կիսեն, այդ խնդիրը մեր մոտ էլ չկա։ Տաղանդել են կարողանում կիսել։ Ամեն ինչ, ամեն ինչ իրանք։ Ո՞վ է ամենատաղանդավոր։ Բոլորը։ Դին Գյուրջինյան։ Ասել ենք, որ գիտեք ինչ, բոլորը, որովհետև իրանք տեմբրանի շատ տարբեր են ու ոնց որ ամեն մեկը լրացնում է մյուսի, ոնց որ սենց դառնում են մի հատ какой-то целый кусочек։ Լավ։ Կիլիկյան երգենք։ Այո։ Որ նոտան եմ տալիս։ Բայց ես կարող եմ, չէ՞, հետո պարզելով էր ամենատաղանդավորը եւ ամենա գիտակը, որովհետև հրավիրատոմս պիտի Վիկտորին անցկացնեմ, հրավիրատոմ ստամ, լա։ Օքեյ։ Հա։ Փոքրիկ մրցակցություն մտցնեմ աղջիկների մեջ։ Օքեյ։ Երեքը քսի տերը։ Քսի։ Միրոպե, առանց ինձ նայելու չլինի։ Բարի։ 1 2 Երբոր բացվի Yeah.
լավն է։ Նույն էլ բանկանից։ Շնորհակալություն։ Չէ, իսկապես Մնագագավոսյան ոնց էր հայրեն։ Բազմազայնությունը ստացվում է ձեզ մոտ։ Այո։ Կեցեք երեխեք։ Հիմա մենք կներկայացնենք երևի TV Wonder-ից։ Հա, կարող եք։ Բայց մինչ ներկայացնելը կարող ենք որոշել ինչ ենք ուտելու, հա, քաղցացենք եւ Ահա, դավայցի։ Այստեղից մենք պիտի գնանք գնումների, մենք որոշենք ինչ ենք ուտելու այսօր։ Տարբեր խոհանոցներ։ Երեխեք, ես չէ, ես մի ոպե, ես չեմ ուզում խառնվեմ այս անգամ, որտեվ միշտ իրան գալիս են, որ կաղցած են լինում մեր տուն, ահա, ու նստում ենք ու հաց ենք ուտում։ Մեր համայնքի մեծ ծերաններ։ Հա, ուզում ենք մենք ձեր բոլորի եւ ներողություն։ Դրա համար ես ավելի լավա չխառնվեմ, թող ոնց ուզում են, մի հատ ես էլ հասկանամ։ Վերջապես ձեր մայրիկների սարկածները կերել եմ։ Լավ, բայց ի՞նչ եք պատրաստելու։ Երեկոյի կարելի շատով ենք։ Մենք երևի կկիսվենք եւ շատ բաներ ունենք հիվան։ Չէ, այդպես, բայց մի ինչ որ կերակրատեսակ, որով որ նկարահանենք, որովհետեւ ամեն ինչ մենք կնկարանանք։ Չէ, չենք հասցնի, մենք այդքան ժամանակ չունենք։ Միաժամանակ ենք անելու։ Երկու բազմաձայնություն իրականենք։ Կանեն первое, второе, третье բազմաձայն, sense։ Իրականում այսօր կարող ենք։ Միշենչով, էլի։ Հյուրասիրել հիմնական ուտեստը կլինի Միս արքայախնձորով։ Օ՜։ Նաև կո։ Միրոպե արքայախնձորը։ Այդ է անանաս։ Անանաս, հա։ Անանաս, հա։ Նաև կունենանք աղցան, որը կոչվում է արևածաղիկ։ Ահա։ Թե դա քրքիր, բրուսկետա, բրուսկետա պատրաստենք իտալական։ Եվ փոքրիկ դեսերտ ձեզ նվեր կլինի, որը կպատի։ Միրոպե, բայց ես ինչ կան գիտեմ։ Սուրո։ Դուք մի շեք, չէ, հորթի տավարի միս ուտում եմ, խոզի միս ուտում եմ։ Ահա, լավ։ Значит, всё получилось отлично. Всё, ինձով եք մենք դες կզարմացնենք։ Այո։ Ես կարծում եմ, որ կզարմացնեք, որովհետև քինի։ Ու դեր ասած տղաների պակասը էլ չի լինի։ Չէ, ախրում համար է երկում տղաների։ Մենք տղաների սիրում ենք մեր մոտ։ Բայց չեք։ Ահա, ճիշտ ասած, ինձ թվում է յուրաքանչյուր մարդով, որ երկում է, ինքը երկումա իսկապես իր հանդիսատեսի համար եւ առաջինը ինձ թվում է մարդը պետք է ինքը իր համար երկի, որ հանդիսատեսը դա զգա։ Так что в первую очередь մենք երկում ենք մեր համար, մեր հաջույքի համար, որտեվ այս ամբողջ աշխատանքից իսկապես հաջույք ենք, ուղղակի վայելում ենք։ Սա չի համարվում դաս, որպես դաս։ Մենք ուղղակի գալիս ենք, հավաքվում ենք եւ վայելում ենք միմյանց շփումը եւ նաև մեր դասերը։ Դրա համար ինձ թվում է այդ մեր ինչ որ մենք վայելում ենք, մենք փորձում ենք հետո բեմում նույն ձևի մատուցենք արդեն մեր հանդիսատեսին։ Ինչ է դա հիրա։ Ոնց անեմ, որ ձեր խումբը ընդգրկվեմ։ Ну, вы немножко припозднились. Մի փոքր արդեն ուշ է։ Բայց ձայն ունեմ, ասում են։ Ձայնս վատ է։ Եվ գիտեք ինչ, պայմանը տավոշ թե իրանք երգում են, լավ, նաև իրանք շատ հետաքրքիր լավ շարժվում են, որովհետև մենք ունենք շատ լավ պարիդասատու, որը բեմադրում է գրեթե բոլոր մեր երկերը, եւ իրանք բեմում ոչ միայն այսպես կանգնում են, թե նայած երկ, օրինակ Կիլիկիայի վրա պարզա, մենք պարճին բեմադրել, կան երկեր, որտեղ որ իրանք, դա, մի փոքր որ չի խանգարի նաեւ երկեցողությանը, որտեղ երբեք չեն խափում մեր հանդիսատեսին եւ միշտ մեր կատարումները լինում են միայն ու միայն քենտանի ձայնով, անգամ չունենք դաժե պլյուս տարբերակները, որ ինչ որտեղ գոնե օգտագործենք այդ պլյուս տարբերակները, որովհետև շատ փող է ցածում դրա վրա, իսկ մենք գերադասում ենք այդ փողերը ցածենք այլ բաների, հա, պետական բաների համար, կանստե պլյուս ձայնը դրելը։ Դրա կարիք ունեք։ Դե իհարկե, որտեղ ամբողջ աշխարհը մեզ դիտում է։ Խնդրեմ, Տիկին Գյուրջինյան, հնարություն եք ընձեռում, ի՞նչ է ձեզ հարկավոր։ Չէ, ես արդեն վաղուց։ Դրամ չէ, երաշտական գործի։ Ես արդեն վաղուց գիտեմ, որ մեծնածը Հայաստանում ընդհանրապես գոյություն չունի։ Չէ, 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 գոյություն չունի։ Ես համոզվեցի դրան, որովհետև մենք պատրաստում ենք Շարլի համար նվեր, Շարլի մասին երգ եւ նամակներ, այդքան նամակներ են գրել ամենտեղ եւ ամենտեղ մենք ստացել ենք ոչ պատասխանը, բացի շարպ ընկերությունից։ Դրա համար, այո, դրա համար մենք այսօր, ես ինչ որ ասում եմ, ես գիտեմ ինչ եմ ասում։ Ես սպասում հաղորդման
ստեղծագործական խումբը չի ստացել նամակ։ Սուրջ, այ տեսնում եք, սուր, բայց մենք ունենք հայցնող։ Հայցնող։ Այդ ամենամեծ մեցենատը Հայաստանում, հայցնող, որը իր երեխայի համար, հաջողությունների համար, իր գիտելիքների, ոչմ լա ռոստը սվայք դիտի, իրանք անում են ամեն ինչ, ինչքան մենք գնացել ենք կոնկուրսներին և բերել ենք Հայաստան գրանպրիները և առաջի տեղերը, իշնորիվ մեր ծնողներին, որովհետև մեր սպոնսորները Մեր ծնողներն են։ Ձեր զենքը ձեր ծնողն է։ Այո։ Մենք պատրաստ ենք շատ համերգներ տանք բոլորի համար, եւ եթե կամ մարդիկ ովքեր հետաքրքրվում են եւ ուզում են մեզ աջակցեն, մենք երբևիցե չենք։ Չեք հրաժարվի։ Իհարկե, պատրաստ ենք միասին աշխատել եւ հաճույք բերել ոչ միայն ինքներս մեզ, մեր երկով, այլ նաեւ ամբողջ աշխարհին։ Իդեպ ասեմ, վերջերս իրանք մենք երկում ենք միած շատ բարդ գործ, և վերջերս իրանք սենց մի պուչուրիք ձայնագրվեցին, և միած դուք ասեք, որտև ես չի գիտեմ։ Ձայնագրեցին երկը։ Եվ ամեն ինչ հարցը լուծվում է, վերջանում է։ Ոչ իմ, Սուրեն, ես ոնց եմ մոռացել քո տեղը։ Այ հենց ի սկզբանե ես պետք է հիշեի Սուրենը, ախր Սուրենը եւ Դավիթը։ Ախր ուր եմ ես նամակ գրում։ Եթե կա կշտացած, չէ՞։ Կշտացած, սպասում ենք։ Խնդրեմ, Steve Wonder։ Երեք, ուզում եք մի անգամից պոչից, որտեղ որ մենք շարժումները պետք աշխատեինք։ Այո, պոչից։ Երկրորդ մասից։ Steve Wonder-ի պոչից։ Երկրորդ մասից, դավայ։ I love you։ Բավոր մեկնենք երկում։ I wish. Երկրորդն է։ Բրավո, շնորհակալություն։ Տիկին Գյուրջինյան։ Հա, արդեն գնում եմ, պիտի կատարենք։ Կատարենք։ Առաջարկում եմ միասին գնանք Նորզո։ Երևի շատ քաղցած եք։ Այո, Նորզո։ Արագ։ Հաղորդումից շատ չենք ուզում շեղվել, ցանկանում եմ վերադառնանք հաղորդում, իսկ վերադառնալու համար մենք պիտի գնանք Նորզո սուպերմարկետ, գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Բայց ուր ենք վերադառնալու, այստեղ թե խոհանոցում եք ինչ որտեղ։ Չէ, երևի Խոհանոց, գնանք խոհանոց։ Դա, խոհանոց գնանք, բայց մի վարկյան, միչև դուք բարձրանաք, մենք ձեզ համար մի փոքրիկ այդ սյուրպրիզ պատրաստենք։ Անակնկալ։ Անակնկալ պատրաստենք, որ ձեր համար, ձեր ծրագրի համար հետո երկենք։
Հա, շատ լավ, խնդրեմ։ Պիտի ձայնագրեք, հա։ Ձայնագրեք։ Չգիտեմ, լավ, լավ, ինչ, մենք սպասում ենք ձեզ։ Այո։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտոք, անակնկալ ձեր ծրագրի համար հիմ հաղթած սպասում են։ Գծը, բրավո։ Կարակ օգտագործեք, я у вас не буду просить эти авторские права. Авторские права. Да. Տենց է կանենք։ Փաստեն միայն աղջիկները խմբի առևտուրանողները դուք եք։ Այո։ Գնացածին ուղարկեցիք տուն։ Որինչ ուզում ենք, այդ առնենք, էլ։ Անպայման։ Իսկ գումարը միացնեք հավաքում առևտրի, թե բյուջե ունեք առանձին։ Դե բյուջե ունենում ենք, նախատեսում ենք, հա։ Այսօր մենք նախատեսել ենք, ինչ ցանկանում եք գնենք։ Բայց շատ շնորհակալ եք։ Դե գնացին։ Դե գնացին։ Ինչ ցենք սկսում։ Սկսում ենք շուտակը։ Մենք ունենք շատ բան չունենք առնելու։ Երեխեք ջան։ Մի հատ վերցրու։ Մի հատ դերի։ Ահա, դեպոր եկանք ստեղ, մեզ խնձոր էր, ճիշտ է պետ։ Այո։ Ձեզ խնձոր է հարկավոր։ Անպայման։ Այդ աղջիկներին կարող եք ասել, կօգնեն ձեզ խնձոր ընտրել։ Բարև ձեզ։ Մեզ խնձոր ապետք։ Քանի հատ ապետք շոգ։ Դուք 7 աղջիկ եք, նաև Յուրջինյանը 8, հա։ Գոնե 8 խնձոր պետք է առնեք, հա։ Չէ, այդքան պետք չի, ինքը տենց մեծ բաղադրիչ չի այդ դիսերտի մեջ։ Ձեր ցուցակը որտեղ է։ Ցուցակը իմ գրպանում։ Կբարձրացնեք ձեր ցուցակը։ Ուրեմն մեզ պետք է արքախնձոր պիտի առնեք, չէ՞ կարծես։ Չէ, արքախնձոր ունենք, գիտե՞ք։ Հա, գնել եք։ Մենք ունենք, մեզ պետք է բազիլիկ, խնձոր, զեյթուն, եգիպտացորեն, մայոնեզ եւ չիպս։ Չիպս։ Շատ կարևոր բաներ են պետք մեզ։ Լավ։ Շոխ։ Որպեսզի ձեզ չկաշկանդենք, նոր զովքի աշխատողները ձեզ կօգնենք, ուղեկցեն։ Մենք ձեզ սպասենք դրամարկի մոտ։ Համաձայն եք։ Այո, համաձայն եմ։ Եթե ցանկանում եք, կարող ենք հետնել շրջել։ Այո, մենք Չէ։ Գլուխ կհանեք։ Իհարկե, իհարկե։ Այո, անպայման։ Այստեղ ամեն շատ թարմ է եւ մատչելի։ Ձեզ լավ գնումներ, սպասում ենք դրամարկի մոտ։ Եվ այսպես բավականին արագ վերադարձակ։ Տարբեր ուղություններով բաժանվել եք, հա։ Մեզ նաև օգնում էին զովքի աշխատողները։ Եվ հաճելի էր, չէ՞։ Ճանաչեցին ձեզ։ Չէ, այդքան հայտնի չեն դեռ։ 3520 դրամ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ձեզ ենք շնորհակալ։ Գնացինք։ Գնացինք։ Գնումները կատարեցինք եւ վերադարձանք Տիկին Գյուրջինյան։ Դե Դե ինչ ես էլ եմ ուզում հասկանամ, թե ինչ են իրանք հիմա անելու։ Գրեթ մի հատ պատմի, ինչ ես անելու, որովհետև ես ընդհանրապես տեղյակ չեմ, ինչ են իրանք որոշել սարքել։ Այդ ինչ ա լինելու։ Մենք սարքում ենք իտալական հաց, բրուսկետա, տարբեր նաչինկաներով։ Հա։ Դրա համար հիմա հաց ենք կտրատում, բագետ։ Ահա։ Ու սկզբում զետ ենք վրան լցում, որ ներծծվի, դնում ենք ջեռոցի մեջ մի քիչ չորանա։ Հետո արդեն վրան կսում ենք սխտոր ու տարբեր նաչինկաներ ենք անում։ Մի երկու հատ առանց սխտորի կանես, որ ես էլ ուտեմ։ Դուք երբևէ փորձել եք այս պատրաստած, հա, այն ինչ որ պատրաստում եք գրետան։ Չէ, չէ, ընդհանրապես ես կերել եմ, բայց ռեստորաններում ես գրետայի ձեռքով սարքած դեռ չեմ փորձել։ Ո՞վ է ձեր խմբում ամենալավ խոհարարը։ Ճիշտն ասած, երևի սա մենք կպարզենք այսօր, բայց ինձ թվում է, որ շողիկը։ Փորձածը։ Դե լինինականի դասերակցությունը մի քիչ իրանք sense ավելի sense, հա, աղջիկները պետք է sense բրունցկի մեծանան։ Շառնակեք գործել։ Տիկին Գյուրջինյան, մենք մոտենանք, հա, մյուս աղջիկներ եւ տեսնենք։ Հիմա դու սա դնում ես որ ջերոցի մեջ, տեղ այց։ Խնդրեմ։ Շողիկ, ինչ ես անում։ Ես այսօր դեսերտն եմ վստահված նարալորիկա։ Հա, դե դեսերտները նոր տարուն մի հատ այնենց Նապոլեոնա բերել շողիկը, որ ով մտնում էր, չէի ուզում կտրտեմ, որտեվ իսկապես համտեսքը, համ համը, ամեն ինչը ասենց յուրահատուկ էր։
Եվ փորձում էի մի երկու օր պահել այսպես տեսքով, բայց հետո հասկացա, որ բոլորը ուզում են Նապոլեոն ուտել եւ ստիպված կտրտեցի։ Եվ ինչ դեսերտա լինելու։ Ֆրանսիական դեսերտ՝ խնձորով, դարչինով, կրեմով։ Ոյս, ամենահամեղ դեսերտնա լինելու։ 8 աղջիկ խոհանոցում։ 6, 6, 6, 6, 2, 4, 6, 8։ Դուք ձեր աղջիկների քանակ չգիտեմ։ Վայ, հաշիվը կորցրել են։ Երաշտական հաշիվը ավելի լավ է։ Ահա, դա։ Անցալում։ 4/4։ Ладно, կներեք։ Միթը համակրելի է։ У нас 6 восьмых. Смешанный размер. Լավ, ես ուզում եմ հասկանամ դուք ինչ եք անում։ Ոնց է աղցան։ Արևածաղիկ աղցան, շատ օրիգինալ աղցան է։ Այս պահին միսը մասնատում ենք թելիկների, դա շերտերով աղցան է լինել։ Տեսնում եք, չէ՞, ինչ գրագետ են, մասնատում ենք։ Ահա։ Հետո քիչ-քիչ շարելու ենք գազարը, կարտոֆիլը, վերջում կանաչ սոխը եւ նաեւ այս միսը եւ արանքում մայոնեզ։ Եվ վերջում նաև կա կուկու։ Մայոնեզ հայերենը ոչ կնի։ Ես գիտեմ։ Մայոնեզ հայերեն։ Հայերեն, հա։ Եգիպտացորեն եւ ամենավերջում զեյթուն։ Եւ ամենավերջում։ Եվ ամենավերջում սյուրպրիզ։ Եվ ամենավերջում Մարանան եգիպտացորենի ռեկլաման կերգի, տակակ ինքը վերջերս շահելա մերսի ռեկլաման, եթե դուք հիմա լսելու եք մերսի ռեկլաման, իմացեք, որ կատարողը Մարիանան է մեր խմբի, так что մենք շատ։ Գյուրջյան, կպատմեք այս աղջիկները ինչպես են ձեզ մոտ հայտնվել։ Ինչ սկզբունքով։ Հայտնվել, եթե ես տեղ եմ կանգնած ու կասեմ, ամենաուժ հայտնվողը դա Շողիկն է, որովհետև ինքը ապրում էր Լենինականում, եւ ինչ որ մի մոմենտ ծնողները որոշեցին, որ չէ, տանում ենք Շողիկին Հայաստան, Երևան, Հայաստան։ Երևան, եւ բերեցին միանգամից սենց դիսլոկացիա Շկոլա Պուշկինն, դա վերեցին իմ մոտ, որ աղջիկը ունի լավ սլուխ, երգում է, ավարտել է երաժշտական դպրոց, եւ այսպես ինչպես ստուգեցիք նրա ունակությունը։ Դե ինքը երգեց, ես դե ստուգելու կոնկրետ տարբերակներ կա, ես չեմ կարա ասեմ դա, որովհետեւ ես մենակ եմ նման ձևով ստուգում ու չեմ ուզում որ մնա։ Բայց ինձ հետաքրքիր է դա ինչպես է տեղի։ Չէ, կատակ եմ անում։ Ասում են երգեք, հա։ Ինքը երգ երգեց, լսողությունը ստուգեցի։ Շատ հիշում եք։ Բաբաջանյանից եմ երկել։ Դե մի հատված հիմա էլ երկեք, տեսնենք։ Չէ, հիմա։ Չէ, հնարավոր չէ։ Իսկ հիմա մի քսե ուրիշ բան երկեմ։ Խնդրեմ։ Մի րոպե։ Մի հատ դուք պատմեք պատմությունը, միջև ես կողնորոշվեմ։ Ու Շողիկը ճիշտ ասած երևի այն հատուկ մասնակիցներից է, որը շատ արագ մտավ խմբի մեջ, որովհետև մենք ունենք խումբ, բայց ոչ բոլորն են համարվում գլխավոր խմբի մեջ։ Տես դրա համար իրանք պետք է իսկապես անցնեն ագոն վոդ ու մեդնեի տրուբի։ Իսկ մնացած մեր մասնակիցները առադառնանք հետո։ Ա, շող երկի, վсё։ Իմ աստղային ժամն է հասել։ Այո։ Oh my love։ Երկեմ։ Ա, oh my love, իրանք ոչ մի բան չասեց։ Beatles։ Beatles։ Oh my love. For the first time in my life, my eyes. Դիտքը փոխենք, հա, խնձորը կրկնելով հնարավոր է, հա։ Իհարկե։ Որպեսզի արագ պատասխանեք։ Oh, բայց my lover, for the first time in my life, my eyes can see. Ո՞վ մտնում երկրորդ ձայն։ I see the window, I see the trees, everything is clear in my heart, it's clear. I see the light, oh, I see the sky, everything is clear in my heart, it's clear in our world. So. Ինստուում է ինքը ձեզ համոզեց։ Ինստուում է, այո, մեր բոլորի սրտում ամեն ինչ մաքուր է։ Տիկին Գյուրջինյան, ես տեսնում եմ ճիշտ ընտրություն եք արել եւ իսրայելական բագի միջոցով եք ձեր գազօջախները մաքրում։ Այո։ Իսկապես ինքը շատ կարեւոր է ինստուում է յուրաքանչյուր հայկական կուխնյայում, որովհետեւ ընդամենը երկու վարկյան պետք է որ փչում ես եւ միանգամից յուրաքանչյուր յուղը, յուրաքանչյուր կետը միանգամից մաքրվում է։ Շարունակեք օգտագործել շումանիտ։ Ես էլ եմ խորհուրդ տալիս։ Շարունակեք ներկայացնել ձեր սաներին։ Ահա, այդ է մայա տոմոչկա, որը ստիպեց ինձ
շատ լավ հասկանալ ինչ է նշանակում կարոտը, որտեղ շատ շուտ գնում է ինքը սովորում Ավստրիայում հիմա ու ցավոք մեր համերգներին եւ մրցույթներին չի մասնակցում այդ պատճառով մեկ-մեկ որ գալիս է մի շապատով մի քանի օրով տուն պարտադիր գալիս է դասերին եւ այդ մեր կարոտը իսկապես այն անձնավորությունը որը ստիպում է որ դու կարոտես նա ինչպես հայտնվեց ձեզ մոտ նա հայտնվեց բավականի ուշ, որովհետև նա Լիլիթի քույրիկն էր հարազատ եւ ստացվեց այդպես, որ Լիլիթը 4 տարեկանից է երգում, խմբում, 4 տարեկանից անգամ առաջի իր երգը շատ լավ եմ հիշում, ինքը ասեն թշերով կախված ու ինքը երգում էր մանկական մյուզիկլի մեջ, մեր բակ մյուզիկլի մեջ, ինքը երգում էր Տիլիպուզիկի երգը։ Միգուցե հիմա կատարես այդ երգը։ Իսկ ես հիշում եմ։ Ես հիշում եմ։ Լավ մի փոքր հատված։ Տրալալա, տրելելի, ծմբորիկն եմ ես բարի։ Դա դա իհարկե կատակ է, չէ, կատակ չէ։ 4 տարեկանից էր Լիլիթը մեր մոտ եւ ոնց որ շատ ուշ որոշեց Տոման, որ չէ, Լիլիթը երգում է, ես էլ եմ ուզում երգեմ եւ արդեն միացավ մեր խմբին։ Ու շատ շուտ լկեց մեզ, որովհետեւ որոշեց, որ չէ, առաջի հերթին ինքը պետք է ստանա լավագույն կրթությունը, որ Հայաստանի համար լինի ամենալավ պետական մասնագետ եւ մարդ։ Գրետա։ Գրետա, տեսնու՞մ եք։ Տեսնու՞մ եք ինչ լավ եք դուք արդեն հիշում մեր բոլորի անունները։ Գրետան էլ իմ մոտ 5 տարեկանից է եկել եւ իդեպ ասեմ, որ առաջի անգամ ու էլի բերեց Գրետային Լիլիթը, իդեպ ասեմ, որտեղ իրանք նույն դասարանից էին, եւ առաջի անգամ, որ ինքը պետքա ուղղակի ինչ որ երկ ներկայացներ, ինքը սկսեց լացել։ Այդ լացը համոզեց ինձ, որ այս երեխեն, եթե կարողանում է ին նման հոնգուր լացի, ուրեմն ինքը հաստատ կերքի։ Եվ առանց մնացած ինչ որ բաների ես մի անգամից իրան վերցրեցի խումբ։ Դաշտ գրետիչկա ու նաս պայը тоже 5 տարեկանից է երգում։ Հիմա խմբում նա որ հորիզոնականն է զբաղեցնում։ Մեր մոտ բոլոր աղջիկները գտնվում են նույն հորիզոնականի վրա։ Առաջին հորիզոնական։ Առաջի հորիզոնականի վրա։ Գրետ, мне казалось, сейчас сказала, что ты должна что-то спеть. Спой. Երկեմ։ Սենց փոքր անոնս անեմ մեր համերգի, The Beatles-ի Hey Jude երգը։ Hey Jude, don't make it bad. Take a sad song and make it better. Սերտիկը բացիկ իլիկայից հայերեն ուժ բան չեն երգում։ Remember to let her into your heart, then you can start to make it better. Տեսնում եք, չէ՞, միանգամից միանում են բոլորը։ Հնարավոր չէ, որ մեկը ինչ-որ մի բան սկսի ու մնացածը իսկ ձեր հարցի վրա ես պատասխանեմ, որ մեր ծրագրում կան բազմատիվ երգեր հայերեն լեզվով, շատ-շատ ենք անդրադառնում Երևան թեմային, որտեվ մեր ծրագրում կան իդեպ ձեր գնահատականը, մենք Երևանին նվիրված լավ երգ ունենք, օրինակ շատ Նայեք, վրացիները Թբիլիսիում են, ամբողջ աշխարհը գիտի։ Մենք ունենք այդպիսի երգ, որ ամբողջ աշխարհը իմանա։ Որն է։ Իհարկե, Երևանը, հա։ Վերջերս Երևան դարձա։ Չէ, Երևանը, որ ամբողջ աշխարհը, Երևանը, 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 որտեղ վերջերս ես գնացել եմ մի համերգի, որտեղ որ մի սևամորտ երաժիշտ նվագեց մեր Երևանը, Երևանը եւ այդ տրակտով կան Երևանի Երևանի ես ուղակի ապշած էի, ինչ գեղեցիկ էր հնչում եւ ես անգամ այն ժամանակ ասեցի, որ ավելի գեղեցիկ է, քան ձեր ասած Թբիլիսիում։ Տոմայի մոտ ինչ ես տեղում։ Տոմ ջան, դու ինչ ես անում։ Մենք պատրաստում ենք աղցանի պարագաները, փորձում ենք օգնել, որպեսզի Մարիաննան միայնակ ամեն ինչ չանի։ Ինչ աղցանը լինելու, հիշեցեք։ Աղցանը, ինչպես ասացին, կոչվում է արևածաղիկ, եւ աղցանի պարագաներից է գազարը, կարտոֆիլը եւ ձուն, որը մենք հիմա եփում ենք, որպեսզի հետագայում արդեն աղցանի ներառեն։ Գյուրջյան, մենք այս գեղեցիկ աղջիկներին չենք ներկայացրել, խնդրեմ։ Բա որ իմանաք, քավորը ուղղաբայ չեմ ասելու։ Լավ։
Սա մեր շատ տաղանդավոր մի աղջիկ, որը երկելու բացից ինձ թվում է ինքը, ես դաժե չգիտեմ ինքը ինչ է դառնալու ի վերջո, որովհետև իր մեջ կա ամեն ինչ, ինքը կարա լինի գերազանց ռեժիսոր, գերազանց ակտյոր, որովհետև ինքը երևի կունթունվի չէ՞ թատրալնի, դա պատրաստում է, պատրաստում է ամեն ընթերպես դառնա ձեզ կոլեգա եւ մեր խմբի ուրախությունն է, ասենք կասեմ, որովհետև միշտ ինչ որ հետաքրքիր մտքեր, հետաքրքիր իդեաներ միշտ ծակում են հենց Յանայի գլխում եւ շատ արտիստիկ ամերյանան Նույնի նադել։ Ուրեմն ես Յաննային հրավիրում եմ դրամատիկական թատրոն մարտի 15-ին կամ 28-ին, երբ որ ձեզ հարմար է, եկեք դիտելու պրեմիերա է, տրամվայ ցանկություն ներկայացումը, գլխավոր դերերում Լուիզա Ղամբարյանն է, Ստեփան Ղամբարյանը, Նարինե Պետրոսյանը եւ Երկիչ Արամոն։ Ահա դրամատիկական թատրոնը սպասում է։ Անսպասելի վերս։ Դե մենք ստիպված արդեն կլինենք, որտեղ մենք Յանային ոչ միտեղ մենակով չի կարա ինքը գնա, մենք ստիպված կլինենք առնենք տոմս եւ 8 տոմս եւ միասին գնանք ու եւ դիտենք թատրոնը։ Երկում է ինչ որ բան Յանան մեզ համար։ Օ՜։ Ասեք ինչ։ Յան միած ենք ինչ որ։ Ասեք ոնց։ Հայկական ազգային։ Հայկական։ Ռոքենրոլ եք։ Որը։ Որն է ռոքենրոլը։ Լավ, ինչ ուզում ես երկի։ Կոնե հեշտացնեիք գործս, մի բան ասեիք։ Իսկ էլի Բիթլզ որ երկեմ շատ կկրկնվի, չէ՞։ Չէ, ուրիշ ինչ։ Ինչ եմ ես աջակ։ Եվ You got me begging you for mercy. Yeah, yeah. Why won't you release me? Yeah, yeah. You got me begging you for mercy. Yeah. Why won't you release me? Yeah, yeah. I said, release me. Yeah. Woo. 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 I'm begging you for mercy. That's why I want you release me. I'm begging you for mercy. 'Cause you got me begging, you got me begging, you got me begging. Mercy. Bravo, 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 bravo. Շարունակում ենք, շարունակում ենք. Տոմսը պահեմ, թե ոնց։ Շարունակում ենք։ Նելիչկա։ Գործանելով երևի, հա, խոսամ, չի չմնանք։ Ներիչ կան մեր խմբի ավակն է, սենց կարող եմ ներկայացնել, որովհետև ամեն ինչ Ձեր կուսակցության ղեկավարը։ Այո, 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 այո։ Ամեն ինչ, մեր ստեղծագործությունները, մեր ամեն ինչը, մեր իրերը, ամեն ինչը կուտակվում է Նելի համբյուտերի մեջ, Նելի գլխի մեջ եւ Նելի պատասխանատու է այդ ամեն ինչի համար։ Ներլեր կնայի, ոչ օֆիցիալ աչ ձեռքը։ Այո, ոչ օֆիցիալ։ Ինչի կարգով ընդունված։ Ինչպես դարձավ արտարանդություններ ազգացրեցիք։ Շատ երկար է ես խմբում գտնվում, ասեմ ձեզ, ես 5 տարեկան, չէ, 4 տարեկանից գտնվում եմ ներլեգնայի ղեկավարության տակ։ Մա դու իրաց մաման ես, թե ինքը։ Այո, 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 երկրորդ մայրը եւ ի դեպ ասեմ Լիտվայից որ եկանք եւ աեռապորտում ծնողները մեզ դիմավորեցին, ինձ տվեցին դիպլոմ, լուրջ եմ ասում, արդյունքս հիմա հազիվ եմ ես զսպում, որտեղ դիպլոմի վրա գրված էր, որ самый главный человек в жизни этих девочек после мам, вторая иду я. Да. The best, ոնց էր գրված? The best mother. Да. Ամեն ինչի the best. Да. Вторая мама. Ու նել։ Դու պիտի երկես։ Ես էլ։ Արի կուկուշկա երկե։ Օ՜, խոստված իմ։ Ես ու կուկուշկան հիմա։ Չէ։ Մի փոքր այս կողմ կգա։ Իհարկե, ապարտադի չի, ես ուղակի ասեցի։ Բայց ի՞նչ պետք է երկեմ ախր։ Ինչ ուզում ես։ Ավլեմ թափեմ փոշին։ Մեդե։ Լավ, ես ունեմ մի հատ, կարող եմ երկը կոչվա։ Maybe I, maybe you, Scorpions, can make a change to the world.
reaching out for a soul that's kind of lost in the dark. Maybe I, maybe you can find the key to the stars, to catch the spirit of hope, to save one hopeless heart. You look up to the sky with all those questions in mind. All you need is to hear the voice of your heart. Իհարկե այսօր ոչ ոք մեր հերոստատի տողնես չի հասկանել, թե ինչպես ինչ եք պատրաստել, բայց ծանոթացան ձեզ հետ։ Ահա։ Մնաց Մարիանան։ Ներկա։ Ես Մարիանայից արդեն ասել եմ, որ ռեկլաման կլսեք, կհասկանաք, թե ով է երկու գովազներ կհասկանաք։ Եվ ուզում եմ ասեմ, որ Մարիան կանել շատ փոքր ժամանակվանից այն մոտ, ու սենց այս իրաչուկներով ես ուղղակի ուշքս գնում եմ, որ այս աչուկները հանկարծ, եթե ինքը ուշանում է, հա, ու չեմ տեսնում այդ երկու աչքը, որ ասենց չփչփացնելով նայում այն վրա։ Իրենց ապագա ուսիններ ձեզնից են ձեռքը խնդրել։ Անպայման։ Առաջինը ես եմ միշտ իմանում, հա, պետք է պարտադիր բերեն ինձ ծանոթացնեն իմ հետ, նոր արդեն տամ։ Դե այն մյուս խմբերում դե իհարկե բոլորը անցան ոնց որ մեր ձեռքի տակ, եւ այս խմբում դեռ մենք չունենք։ Այսպեսի մի հարց, եթե մի տղեն փորձում էր այերապորտում շողիկին ուզել, այն էլ շողիկը այնենց իրան պահեց են լենինական ցուպես։ Դուք նրանց երաշտական ճաշակը ստուգում եք, հա, առաջին նախաբանը։ Գիտեք ինչ, իրան գալիս են շատ փոքր տարիքից։ Ահա, փեսաների, գիտեք ինչ, անկախ ամեն ինչից ես այդքան եմ վստահում աղջիկներին, որտեվ իրանք այդքան կիրթ եւ գրագետ են, եւ ես համոզված եմ, որ այն մարդիկ, որոնք կհայտնվեն իրենց կողքին, կլսեն ճիշտ երաշտություն։ Կլսեն պարտադիր ճիշտ երաշտություն։ Իսկ ինչ վերաբերում է Մարիանկային, ապա Մարիանկան անցել է բազմաթիվ կոնկուրսներով, նա այն երեխաներից է, որ կան շատ երեխաներ, որոնք միգուցե հիասքանչ շատ լավ երգում են, բայց անինի կոնկուրսն է։ Այդ դուխը կա Մարիանայի մեջ, որ ինքը ինչքան էլ մասնակցի, էլի կասի, չեմ ուզում, շահելը կապ չունի, կարևորը ես մասնակցեմ միշտ։ Ինչ կերքես։ Կարող եմ երգել «Ես կուլամ» երգը, շատ եմ սիրում այդ երգը։ Այո, Գորսու ջան։ Այո, շատ լավ։ Ես եմ լուր, դու ես լուր, ու մտքերն են լուր, ձերը տուր, սիրտը տուր, ուրախն ապուջուր, անձրև կա, փաթիլ կա, քեզ չի մոռանա, սերկ ու գա, կմնա մրհետ, ես կուլամ, քեզ համար կուլամ, ոնց կլամ, առանց քեզ կլամ։ Շնորհակալություն։ Իդեպ ասեմ, որ Մարիանան մեր մոտ նկարում է, շատ գեղեցիկ է նկարում, եւ Քոջոյան դպրոցում է սովորում, այո։ Իմ տղան էլ այնտեղ սովորում։ Լավ, խոհանոցում կարծում եմ ոչինչ չհասկացանք, բայց սեղանի շուրջ արդեն կտեսնենք, թե ինչ պատրաստեցիք եւ կմեկնաբանենք։ Լավ, կհանդիպենք սեղանի շուրջ, շնորհակալություն։ Շնորհակեք արագ պատրաստել։ Արագ։ Գնանք նստենք։ Բոլորի մասին խոսեցիք, ձեր մասին բան չասեցիք, Տիկին Գյուրջինյա։ Սպասիբո։ Ա վինի սպելի, չէ իսկական էս, բայց չէ գերկելու մեզ համար։ Է։ Ես ուտեմ էլի։ Ես էլ ուզում եմ։ Նա սուր խոչեր։ Ես սպասիբ։ Կծույա։ Տիկին Գյուրջինյան անցավ 39 րոպե։ Ուխտի։ Ինչ կա սեղանին, ներկայացրեք։ Ուրեմն մենք ունենք բրուսկետ, որ շատ համեղ է, արդեն տեսքից երևում է, մենք ունենք
շատ համով չի, ախցան չի, դեսերտ, դեսերտ խնձորը կարիցայով, կրեմով եւ ընկույզով։ Մենք ունենք ախցան արևածաղիկ, ոնց որ աղջիկները կոչեցին։ Մենք ունենք շատ համով միս արկայախնձորով եւ պանիրով եւ ունենք ախցան, որը ստացվեց էքսպրոմպտ կոչվում է, էքսպրոմպտ, մենք ընդհանրապես երաժշտության մեջ շատ ենք սիրում էքսպրոմպտ, եւ սա մեր էքսպրոմպտ սալատը, որը մնացորդ պատրաստվեց ուղղակի 2 րոպեում։ Շատ գեղեցիկ է եւ կարծում եմ շատ համեղ։ Համեղ, դա։ Եվ մենք ունենք սեղանին Արմազ գինի, մենք վարդագույն արմասը վայելեցինք միասին, Golden Grape արմասը հիմնել է Արմեն Ասլանյանը իր դստեր Վիկտորիա Ասլանյանի հետ միասին, կյանքի կոչելով բոլոր իրենց իղձերը։ Արմասը բազմաթիվ միջազգային գինեգործական փառատոններին ստացել է բազմաթիվ մրցանակներ։ Վիկտորիան մեզ առաջարկեց այսօր վայելել կարմրահյութ։ Վարդագույնը հավանեցիք։ Շատ, այս ինչ գույն է։ Հիմա փորձեք արմասի կարմրահյութը եւ ձեր գնահատականը տվեք եւ սկսենք։ Դե, բարեախորժակ։ Բարեախորժակ։ Ինչպիսին է դիքին Գյուրջինյան։ Ուղղակի հրաշք է, իսկապես հրաշք է։ Վերջ, կարող ենք սկսել։ Կարող ենք։ Սկսեցինք։ Դեթի ապամալիցա։ Так, пошли, раз, два, три. Words, a letter and a letter on a string will hold forever humanity spellbound. Words, possession of the beggar and the king. Everybody, every day, you and I, we all can say words. Regarded as a complicated tool, created by man, implicated by mankind. Words, obsession of the genius and the fool. Everybody, every day, everywhere and every way. Շո։ Կարանք ուտենք արդեն։ Բա իհարկե։ Սովաշ չենք պրոստ։ Լավ կուտենք։ Դավոլ, դավայ։ Վկլուչայ սվայ ռաբոչու։ Հլա, հլա։ Ես իծ եք ուզում։ Նել, ես այդ էքսպրոմպտից մի հատ փորձեմ։ Շատ համով։ Չէ, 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 լավ, լավ, այս դու, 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 դու։ Ես սրանց եք ուզում, ես սրանից կուտեք, վերջ։ Սյո։ Շոտո։ Էլի ու նստի դավ։ Միասին ի շատ շնորհակալ ենք։ Շատ շնորհակալ ենք, որ այցելել եք մեր տունը, մեր ստուդիան։ Մայթի Գյուրջինյան, ձեզ համբերություն։ Այսքան աղջիկներ միասին։ Ես ամենաերջանիկ մարդ եմ։ Ձեզ օրվա լավ շարունակություն ցտեսություն։ Շնորհակալություն։ Հարգենք համարում նշել, որ մայիսի 12-ին տեղի կունենա մեր համերգը Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Եվ շատ ուրախ կլինենք, որ բոլորդ ներկա լինեք։ Սպասում ենք, սպասում ենք։ Բարթեր եւ տաժանակիր 8-ին փոքր խոհանոցում, բայց համեղ էր։ Դիմադրենք քարտի միասին։